Թուրքիայում առաջիկա օրերին սպասում են Պուտինի այցին։ Անկարան ակտիվացրել է դիվանագիտական աշխատանքը եւ հույս ունի, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մոտ օրերս կարող է այցելել Թուրքիա, գրում է Միլիետ թերթը, վկայակոչելով իրազեկ աղբյուրը։ Թուրքական ահաբեր հեռուստաալիքը շաբաթօրը հայտնել է, որ Թուրքիայի եւ Ռուսաստանի առաջնորդներ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը եւ Վլադիմիր Պուտինը կարող են անձնական բանակցություններ վարել օգոստոսի վերջին կամ սեպտեմբերի սկզբին, եւ Էրդողանի այցը Ռուսաստան չի բացառվում։ Թուրքիայի եւ Ռուսաստանի նախագահների ծրագրված բանակցությունների ժամկետն ու վայրը դեռ քննարկման փուլում են։ Թուրքական կողմը դրանք նախատեսել է օգոստոսին։ Ռուսաստանի ղեկավարի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն ավելի վաղ լրագրողներին ասել էր, որ Պուտինն ու Էրդողանը պայմանավորվել են հնարավորինս շուտ որոշել հանդիպման վայրն ու ժամանակը։ Նրա խոսքով երկու առաջնորդների բանակցությունների առաջիկա օրակարգում են երկ կողմ հարաբերությունները։ Ուկրաինան և հացահատիկի գործարքի հարցը, սա կլինի Պուտինի առաջին այցը ՆԱՏՕ-ի անդամ երկիր ռուս-ուկրաինական պատերազմի սկսվելուց հետո։ Պուտինը հայտարարել է այլ երկրների հետ ռազմական համագործակցությունը շարունակելու Ռուսաստանի պլանների մասին։ Ռուսաստանն առաջարկում է զարգացնել ռազմական համագործակցությունը այլ երկրների հետ, այդ թվում համատեղ զորավարժություններ անցկացնելու հարցում, ասել է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը բանակ 2023 թվականի ֆորումի մասնակիցներին ուղղված ողջույնի խոսքում։ Առաջարկում ենք զարգացնել համագործակցությունը տարբեր ոլորտներում, այդ թվում կադրերի, օտարերկրյա զինվորականների պատրաստման և նրանց հմտությունների կատարելագործման, համատեղ հրամանատարաշտաբային և այլ վարժանքների անցկացման հարցում։ Եվ մենք ակնկալում ենք, որ ինչպես նախկինում կստորագրվեն կարևոր պայմանագրեր, համաժողովի շրջանակներում կլինեն համաձայնագրեր և արտահանման պայմանագրեր, ասել է պետության ղեկավարը։ Նա վստահություն է հայտնել, որ համաժողովի անցկացումը կուժեղացնի ռազմական և ռազմատեխնիկական գործընկերությունը իշահ զարգացող բազմաբևեռ աշխարհում անվտանգության և կայունության։ Բանակ 2023 թվականի միջազգային ռազմատեխնիկական ֆորումն անցկացվում է օգոստոսի 14-ից 20-ը Պատրիոտ կոնգրես ցուցահանդեսային կենտրոնում, Ալաբինո պոլիգոնում և Կուբինկա օդանավակայանում ցուցահանդեսին և բիզնես ծրագրին կմասնակցի ռազմարդյունաբերական համալիրի մոտ 1,500 առաջատար ռուսական ձեռնարկություն։ Համաժողովին նախատեսում են 85 արտասահմանյան ընկերությունների և կազմակերպությունների մասնակցություն 7 երկրից։ Ֆորումի կազմակերպիչը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն է։ Նշենք նաև, որ Թուրքիայի ԱԳՆ-ն հայտարարել է, Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Թուրքիայի ԱԳՆ-ն անդրադարձել է Լաչինի միջանցքի հիմնախնդրին և հայտարարություն տարածել։ Թուրքիան ուշադրությամբ հետևում է Լաչինի ճանապարհի շուրջ տևական բանավեճերին և հասկանում է Ադրբեջանի օրինական մտահոգությունն այդ հարցում, ցավոք սրտի այս մտահոգությունները, որոնք Ադրբեջանը երկար ժամանակ բարձրաձայնում էր, հաշվի չառնվեցին և արդյունքում Ադրբեջանը ձեռնարկեց այն միջոցները, որոնք նպատակահարմար է գտնում իր ինքնիշխան իրավունքների շրջանակներում։ Թուրքիան կարծում է, որ տարածաշրջանում խաղաղություն և կայունություն ապահովելու համար պետք է աջակցել բարեկամ և եղբայրական Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը և մարդասիրական ջանքերին ու խուսափել իրավիճակը սրող գործողություններից։ Ու այդ գործարքները մնում են դարապես հարկման դաշտից դուրս։ Հետևաբար առաջարկում ենք սահմանել պատասխանատվություն, որը կիրառվի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում, ուրեմն իրագույքի վարձակալության գործարքները պետական գերանցում չիրականացնելու համար, որը առաջարկում ենք սահմանել, ինքը պիտի լինի, քանի որ ինքը շատ, ինքը պատասխանատու պիտի համահունչ լինի իր լատենտայնության, այսինքն ինչքան ինքը դժվար վարչարելի է, դժվար հայտնաբերելի է բոլորիս համար, այնքան պիտի բարձր լինի, որպեսզի նաև ինքը լինի կանխատեսելի, և նախագծով առաջարկել ենք այստեղ քննարկել, ուրեմն շուկայական արժեքին մոտարկված արժեքի 5% չափով տուգանքի հարցը, որը կիրառվի օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում, բայց այստեղ մի բայց կա, որ կան դեպքեր, բազում դեպքեր, երբ որ ֆիզիկական անձինք չեն տարել գործարք պետական գրանցման ձևակերպել, բայց իրենք իմանալով, որ արկային պարտավորությունն է առաջանում դրա համար, անկախ ամեն ինչից, ներկայացել են իրենց հայտարարագիրը և վճարել իրենց եկամտային հարկը։ Այստեղ ուզում ենք անել այս տուգանքի կիրառումից երկու բացառություն. Այն դեպքում, երբ որ ֆիզիկական անձը ներկայացել է հայտարարագիրը, վճարել է եկամտային հարկը, և այն դեպքում, որ տարվա ընթացքում գնացել և հայտնաբերել ենք, որ ինքը տվել է տուն բնակարանը վարձով, բայց ինքը բնակարանը վարձով տալուց հետո հարկային մարմին ներկայացել է հայտարարություն, որ գույքի գծով ինքը եկամուտ ստանալու իրավունք է ձեռք բերել, մենք առաջարկում ենք այս պարագայում ևս այս տուգանքը չկիրառել։
Zai carcomni imaste pe un varcapet, ef mi poker șetkelu banca na hagățum de la marc, când trei mici stora grumă, e jamana cat ca snec. Sadla. Argel Gorțin Kerner, mer, razmavaracan, motețumne, pohel, cam barelavel, cam zargasnel, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերաբերմունքը իրենց իսկ կողմից վճարվող հարկերի նկատմամբ։ Մենք կրկնապատկում ենք ուսուցիչների աշխատավարձերը։ Մենք կրկնապատկում ենք զինբանակում ծառայողների աշխատավարձերը։ Մենք կրկնապատկում ենք ուժային կառույցների ներկայացուցիչների աշխատավարձերը։ Մենք ռազմական ծախսերը անվտանգային ծախսերը էականորեն ավելացնում ենք, մենք կառուցում ենք ճանապարհներ, մենք կառուցում ենք դպրոցներ, մենք կառուցում ենք մանկապարտեզներ, եւ այլն եւ այսպես շարունակ։ Այդ ամենը ճարվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներից։ Մենք օրինակ 2023 թվականի պետական բյուջեով նախատեսված է, որ 173 միլիարդ դրամի աջակցություն պետք է ցուցաբերենք Լեռնային Ղարաբաղի։ Մենք այդ բոլոր ծրագրերը այսպես թե այնպես անում ենք եւ փառք Աստծո, մենք ոչ միայն բյուջետային հարկային եկամուտների հավաքագրման նախատեսվածի խնդիրներ չունենք, այլև ուզում եմ հիշեցնել, որ 2023 թվականի առաջին կիսամյակի հարկային եկամուտները գերակատարել ենք շուրջ 50 միլիարդ դրամով, բայց մենք նաև արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է էական ստվեր գոյություն ունենալ։ Ես ուզում եմ մենք արձանագրենք, որ ինչքան մեծ է ստվերը, այսինքն ստվերի չափով մենք փորքրացնում ենք Հայաստանի Հանրապետության զարգացման հնարավորությունները։ Եվ մենք որոշել ենք, եւ դա վճռական ենք այդտեղ, որ մենք պետք է գնանք ստվերի հետևից եւ պետք է ստվերը կրճատենք այնքան, ինչքան որ դա ընդհանրապես տեսականորեն եւ գործնականում հնարավոր է։ Հիմա այս փաստաթղթո այս օրենքի նախագծով մենք ինչ ենք անում։ Մենք առաջինը ասում ենք, որ շրջանառության հարկ վճարողը իր բոլոր ձեռքբերումները պետք է փաստաթղթավորի։ Սա սկզբունքային կարևոր ցուցանիշ է եւ ընդ որում մենք այստեղ խնդիր չենք դրել, որ շրջանառության հարկ վճարողները սովորաբար համարվում են ավելի փոքր շրջանառություն ունեցող ընկերություններ, մենք խնդիր չենք դրել, այսպես ասած, ընկնել փոքր շրջանառություն ունեցողների հետևից։ Մենք տեսնում ենք, որ մեծ շրջանառություններ ունեցողները շատ դեպքերում ահա այս մեխանիզմի կիրառմամբ խուսափում են հարկային պարտավորություններից։ Բայց մյուս կողմից, վերջերս մենք նաև միկրոձեռնարկության հետ կապված օրենսդրական փոփոխություններ ենք արել, որը ես նկատում եմ, որ որոշ շրջանակներում արժանանում է քննադատության, մասնավորապես միկրոձեռնարկատիրության ոլորտում եկամտային հարկի փոփոխության հետ կապված։ Բայց ելի եմ ասում, մենք այդ հնարավորությունը ստեղծել ենք, բայց հետո նաև մոնիտորինգ ենք անում, այդ հնարավորությունը ոնց է օգտագործվում, ուզում եմ հիշեցնեմ։ Միկրոձեռնարկությունը մենք ուզում էինք ստեղծել, սահմանել մի շեմ ձեռնարկատիրությամբ, որը հարկային ընդհանրապես ամենաթեթև ռեժիմներում է գործում։ Եվ հետո որոշումը կայացնելուց հետո սկսեցինք մոնիտորինգ անել եւ մենք տեսանք, որ ասենք տարեկան 100 միլիարդ դրամ շրջանառություն ներողություն, 100 միլիոն դրամ շրջանառություն ունեցող